Օր ջան, ես էս պակի համար մի ձև հավաքել եմ 10,000 ու այսօր չի լինի, որովհետև ինձ FIFA մի քիչ բան արեց, ինձ ասած, խաբեց ու ինձ ցամաքվեց, շատ չտվեց, 3000 4000 ունեի, մի հատ էլ ես առանձին պակ եմ բացել, որը 109 տվել, ու այդ 109-ը ես գցել եմ, պիտի աչոք էս սրա, մենք հիմա էսի կբացենք, ինքը ժամանակավոր է, որովհետև ինքը 110-ից 113 է իր ասելով, ու եկեք բացենք, գնաց, գնաց, ոնց որ ասում էին, давайте, ուստե ինձ էլի պրանկ ա անում, մենակ տա էսա 110, ինչ արժի եկալ ստից, ինձ ոչ մեկ պետք չի, ես վատը էն ա, որ ծախսում եմ 10,000 ու հանում 5000, որտեվ ստից ինձ ոչ ոք պետք չի։ Եկեք ջիմեզին եկալենք, թե չէ, սրա ինձ պետք չի, մեկը պես պիտի աչակեմ թափ։ Այսքան կայֆոտ բաներ կար, ու հեսա ես իրան չեմ կարա պիկի աչոք տամ, որովհետև իմ պիկի աչոքները պրծավ, այսինքն 10,000-ը բանվել է, եթե 10,000 էլ չլինի, ես իրան չեմ կարա տամ հաստատ պիկի աչոք։ Էս գոնե կարանք մի հատ նրանից բացենք։ Գավաթ հանեցի, գավաթ ենք հանել այսօր, ու ժողովուրդ ջան, եթե հասկանում եք էս լիգայից, ես ընտրել եմ իրեք շատ ուժեղ խաղացող, ժողովուրդ ջան, եթե սրանցից հասկանում եք, ես ընտրել եմ Մբապեին, որը բեսամ թանկ ա, էս Մարկիոզին, մեկ էլ էս ՍՄ-ի անունը չեմ կարող ասեմ, չգիտեմ էլի։ В общем, էս երեքին եմ ընտրել, որովհետև իրանք ինձ պես պետք են։ Ու հիմա եկեք ստատերը նայենք էլի էս տղայի ու էս տղայի, եթե իրանք, չէ, ժող, էսի ավելի լավ քարտ ա։ Ուրեմն մենք ստեղ ունենք 100-ով ընդամենը մի հատ ԼՄ, որը մեզ ընդհանրապես պետք չի։ Ցապ, ցամ դիրքում ունենք, ցապ էլ նույն ինքը 100-ով, որ մեզ պետք ա։ Ու եթե դուք գիտեք էսի ոնց են աշխատում, ասեք, որ ես աշխատեմ։ Էսա չէի նկատել, ժողովուրդ ջան։ Просто так, որոլով։ Իմանայի սրանից կբացի, ժող։ Ստենայի։ Մենակ էլ չասեք, եթե սրանք բանալու, կանենք ընդ փոխենք։ Լավ է, ժող։ Արա, լավ, էսի մենք իմանանք, որ հետո 1500 ձեռք գցենք, բան անենք, էլի, էսի անենք։ Հայ, հայ, Լավ, ժողովուրդ ջան, այսօրվա համար այսքան էի պատրաստել, չգիտեմ, այսօր վիդեո կլինի, թե չէ, ուրիշ ձևի։ Ես մի քիչ հիվանդ եմ, դրա համար էլ չգիտեմ կլինի, թե չէ։ Ինձ թվում է, այս չեմպիոնների լիգան որ կա, 7 օրից որ էնի պրծնի, այս սաբիթը որ հիմա կա, 7 օրից որ էսի պրծնի, այ արդեն փոխանակելը կլինի։ Կամ հենց վաղը կլինի, որովհետև 15 ժամից էս անգամ սաբիթյան պրծնում ա։ Այս անգամ սաբիթյան պրծնում ա։ Դե ինչ, ժողովուրդ ջան, ճիշտ է, ինքը անկապ չի, շատ ուժեղ բաներ կա, պրոստը իրեն ոչ մեկ հասած չի բացի, բայց էսի հավանականությունը մեծ ա, որ կբացի, որովհետև ընդ իրոք ուժեղ խաղացողներ կան։ Էշի ընդեղ ուժեղ խաղացող չկային, պրոստը իմ ճանկապություն էր։ Լավ, ժողովուրդ ջան, հուսամ այսօր էլի վիդեո կլինի, էլի իրար հետ կհանդիպենք, ու եթե իմ ձայնը մի քիչ էն չէր, որ դուք էիք պատկերացնում, կներեք, հիվանդ եմ, ներողամիտ եղեք։ Եվ դնում եք լայքերը, բաժանորդագրվում ենք ալիքին, դե ինչ, stay tuned։